Հանգիստ է շուկան, անես չի։ Եռուզեռ չկա։ Ոչ մի բան չի փոխվել մեր կյանքում, նույնն ենք։ Ոնց աշխատում ենք, այնց էլ էտա։ Վարչապետին կփոխանցեի, որ մեր վարձերը պակաս էր գոնե։ Վարձով ենք ապրում։ Փոխանցենք, որ լավ նայի, մի քիչ թոշակներ թող բարձրացնի, ժողովուրդը այս թոշակով ապրենք գոնե, թոշակները մի քիչ քիչ է, բալա, բարելավի թոշակները, որը կարանան այս ժողովուրդը թոշակառուն թեկուզ ապրել։ 150 դրամ կարտոշկա ենք վաճառում, 100 դրամ քյալամ ենք վաճառում։ Հարմար չէ, շատ դժվար ենք գնում։ Առնող չկա։ Շատ քիչ է, էլի ձեռները փող չկա, որ չեն գալիս առնեն։ Թոշակառուն ինչ առնի, բարա, 150 ենք ասեմ, 40,000 թոշակ ստացողը ոնց կարա առնեցին։ Շատ քիչ են առնում, գալիս են մի կիլո, մարդ կա կես կիլո, մեկ էլ գալիս ուզում են երկու եկա տալիս էին։ Եթե ձեռը փող չկա, ամեն ինչն է թանկ ա թվում։ Ճնշումս բարձր կնի, ինձ տենց հարց մի տվեք։ Այ աշխատեք, թանկություն չլինի։ Թանկությունը խանութներում է։ Խանութները ամեն ինչն է թանկ։ Կոնֆետից բռնած, կաթնամթերքը, ձուն, թռչնամիսը, ամեն ինչը թանկացել է, ամեն ինչը։ Թոշակ ենք ստանում, ես ինքս էլ եմ թոշակառու։ Դա իրանից ինչ ա ներկայացնում։ Երկու-երեք անգամ մտնես խանութ էլ չկա։ Դա էլ ա բան, մարդ վախենում ա, որ մտնի խանութ։ Առնում ես, մնում ես շիվար, ասում ես, ինչ արա, որ այսքան գումար նստեց։ Շուկան էժան ա, քուր ջան, հիմնական խանութները, այ հիմնական սնունդը, հիմնական սնունդն ա թանկ, որ ստիպված պիտի առնես հացը, կաթը, ձուն, պիտի առնես միսը, պիտի առնես դա, ինչ առնես, չառնես, հիմա ես կարամ վարունգը չառնեմ, պամիդորը չառնեմ, բայց հացը պիտի առնեմ, ձուն պիտի առնեմ, այ դրանք են շատ թանկացել, շատ-շատ։ Հիմա այն մոմենտն ա, որ դեմը նոր տարի էլ շուտ ա, էլի առևտրի համար։ Գներն էլ նորմալ, էլի մի քիչ թանկացումներ կան։ Կյանքն էլ չի բարելավում, վատանում ա։ Դե մարդկանց ձեռը փող չկա, այ բալա ջան, չկա մարդկանց ձեռը։ Առևտուրը շատ վատ է, ահավոր է։ Մարդիկ փող չունեն, գումար չունեն, որ առևտուր անեն։ Համեմատած թանկ ա մնացած տարիների հետ։ Գյուղացու ապրանքը չի թանկացել։ Առաջ բերում էինք 5000-ով թռցնում էին, առնում էին, որ իրանք 6-ով ծախեին։ Բայց հիմա 3500 եմ ասում, ես այն ինչքան ժամանակ ա դրել եմ, էլ չեմ վերջացրել։ Ժողովուրդը սնանկ վիճակ ա ինձ թվում ա։ Ահա, ոչ մի տարի էս վիճակը չի եղել։ Միշտ գոհ ենք մնացել, բայց էս տարի տարին սկսվել ա էս ա, մինչև հիմա էլ էս ա։ Չգիտեմ, իմ աղջիկ։ Գնալով վատանում ա կյանքը։